Կամ Ռաֆոյին դիմավորեմ գամ։ Ռաֆո, ի՞նչ ես անում, ես ո՞ւմ ես բերե։ Բանը, Սաքոյի առիթի համար։ Ռաֆո, Սաքոյի տատիկի առիթն ա։ Հա, ոչ, ես տատին արագ կանենք ուրեմն։ Ռաֆ, տխուր առիթ ա։ Աստված, ինչի՞ց։ Վայ, հա էլի, հիմա ինչ ասեմ գնան։ Հա, բա։ Բայց գիտես ինչ համար էին պատրաստել, գիտես առիթներին իրանք ոնց են տժժցնում, սենց ծնունդներին, բանին, bride to be-ին։ Երև, բայց վրոցի Ռաֆո, Ռաֆո, ի՞նչ ես անում, խե ես հերոսին ներս բերում։ Ասի դե Snoop Dogg-ին ճամփեցի, որովհետև կապուտ էր հագնված, բայց լեպսը սև է հագնված, ինչ ա եղել։ Հիմա մի հատ մտնենք, ամոթ ա, հասնենք ստեղ, մի հատ չցավակցենք։ Անք նայ, սենց բան էլ ունեմ, դե ստե գրածա ծնունդը շնորհավոր, սիրելի տատիկ, դե էսի հիմա ոնց որ ճիշտ չի լինի ինձ թվում, հա։ Ռաֆո, մի հատ դուս արի դու։ Կարանք փոխենք սիրելի տատիկ սև ֆոնի վրա։ Դուս անցյա, այ խայտառակ։ Էս ի՞նչ ա։ Էս շոուի երկրորդ մասն ա, սուպեր ժորիկն ա։ Ռաֆո, խփնված ես դու։ Դե Արմենիա շոուն որ իմացավ ոնց որ տատիկի առիթն ա, ուղղակի չէր իմացել ինչ առիթ ա, ոնց որ իրա կողմից ինձ ճանաչեց, տես։